Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Գոռ ջան, բալիկ ջան, ժամանակին շատ եմ տեսել երջանկահիշատակ պապիկիդ հիասքանչ հանդիսատեսին գերող խաղը։ Հիմա, երբ նայում եմ ձեզ, քեզ, եղբորդ, հանճարեղ Խորեն Լևոնյանին, կարծես նորից վաստակաշատ ժողովրդական արտիստին եմ տեսնում, դիտում նրա խաղը, լսում անգամ հրաշք ձայնը։ Վստահ եմ, որ ժամանակին լինելու եք նրա իրական փոխարինողները, զարդարելու եք հայոց և շատ ուրիշ բեմեր։ Հպարտ եմ քո գերազանց խաղով, իմ լավ տղա։ Ինչքան լավ կլինի, որ իրական կյանքում էլ Գոռն ու Սառան լինեն միասին և վայելեն այս գեղեցիկ սերը։ Եթե կարող եք, Սառա, Գոռ, վայելեք ձեր գեղեցիկ սերը, սիրեք և սիրվեք, դուք գեղեցիկ զույգեր եք։ Տղամարդիկ, երբեք թույլ մի տվեք, որ կանայք խառնվեն ձեր գործերին և ավելորդ հարցեր տան ձեզ, հարգեք ինքներդ ձեզ և միշտ տղամարդ մնացեք։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, գրեք ձեր կարծիքները։